Սփյուռքի երիտասարդ դեսպան ծրագրի գաղափարը առաջացել էր այն գիտակցությունից, որ բոլոր համայնքներում, Սփյուռքում կան երիտասարդներ, որոնք ակտիվ են համայնքում կամ ցանկություն ունեն ակտիվ դառնալու եւ որոնք կարեւոր գործունեություն են ծավալում այնտեղ արդեն երիտասարդ տարիքից եւ լավ կլիներ, եթե կարողանայինք այդ երիտասարդներին նախ ճանաչել, նրանց հրավիրել Հայաստան եւ ինչ-որ ծրագրի միջոցով կարողանալ նրանց շատ ավելի խորապես եւ իմաստալից ձևով ծանոթացնել հայաստանյան իրականություններին։ Ունենալով մի այլ ծրագիր, որը արդեն գոյություն ուներ, կոչվում էր երիտասարդ առաջնորդների ծրագիրը, մենք այն պարզապես վերափոխեցինք, վերաիմաստավորեցինք, մի քիչ վերապրոֆիլավորում անցկացրեցինք, արդյունքում ստացվեց Սփյուռքի երիտասարդ դեսպան ծրագիրը, այսինքն այս երիտասարդները գալով Հայաստան եւ երկու շաբաթ շատ ինտենսիվ ծրագիրը անցնելով դառնում են յուրօրինակ դեսպաններ Հայաստանի համար իրենց համայնքներում։ Այս տարի ունեցել ենք 90-ից ավելի հայտ, որից ընտրվել են 30 մասնակից, այս պահին ունենք 28 մասնակից 18 երկրից, հրաշալի երիտասարդներ, որոնք երկու շաբաթվա ընթացքում ցույց տվեցին, որ մենք մեկ տարվա ընթացքում կունենանք հիանալի արդյունք, աշխատելով երկու շաբաթ 28 երիտասարդների հետ, հասկացա, որ մենք բավականին լավ արդյունք կունենանք եւ սպասելիքներս ավելի քան արդարացված են։ Ծրագրի մասին տեղեկացել եմ Սփյուռքի գլխավոր հանձնակատարի պաշտոնական կայքերից, դեռևս հենց ծրագրի մեկնարկից 2021 թվականից, ինչպես նաև Շվեդիայի մյուս երիտասարդ դեսպանի, որը մասնակցել է հենց առաջին տարում Ինեսա Ռուբինյանի միջոցով եւ նրա գործունեությանը հետևելով։ Ինքս ունեցել եմ ցանկություն ծրագրին դիմելու դեռևս ամենասկզբից, սակայն հանգամանքների բերումով դիմել եմ այս տարի, բայց շատ ուրախ եմ, որ վերջապես ստացվեց։ Լինելով տարբեր երկրներից, ներկայացնելով տարբեր համայնքներ, ունենալով տարբեր պատկերացումներ համայնքային գործունեության մասին, մեզ բոլորիս համախմբում է մեկ ընդհանուր բան։ Դա նվիրումն է առ հայրենիք եւ ցանկությունը ինչ-որ չափով օգտակար լինել հայրենիքին եւ հայրենակիցներին, մնալ արժանի հայ, թեկուզ հայրենիքի սահմաններից դուրս ապրելով։ Ես տպավորված եմ Սփյուռքի երիտասարդ դեսպան ծրագիրով եւ վերադառնամ մեծ էներգիայով քայլեր կանեմ համայնքը Չեխիայում գտնվող ավելի համախմբելու։ Թեկուզ ես ծնվել եմ Չեխիայում, ես ինձ միշտ հայ եմ զգացել ու ինչքան գալիս եմ Հայաստան, ես ավելի մեծ կապ եմ զգում հայրենիքի հետ։ Կարծում եմ բոլոր դասերը, որոնք որ մենք ունեցել ենք, շատ կարևոր ու շատ պետք մեզ կլինեն, քանի որ դրանք կապ ունեն կոմունիկացիայի հետ, լիդերշիփի հետ, որովհետև մենք որպես դեսպան պետք է կարողանանք բոլորի հետ խոսալ ճիշտ, որ կարողանանք բոլորիս համախմբել։ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանը ծրագրի արդյունքում ստանում է սիմվոլիկ իմաստով համայնքներում դեսպան, այսինքն մարդկանց, որոնք զուտ տեղի ակտիվիստներ չեն, այլ մարդիկ են, որոնք Հայաստանի հետ կապ ունեն, Հայաստանի նույնիսկ Սփյուռքով զբաղվող գերատեսչության հետ անմիջական կապ ունեն եւ կրկնում եմ իրատեսորեն են ավելի ընկալում Հայաստանը, ավելի ռեալ պատկերացումներ ունեն հայաստանյան իրականությունների մասին եւ որպես այդպեսին շատ ավելի արդյունավետորեն կարող են աշխատել համայնքներում։ Վերջապես Հայաստանը գտավ մեզ, մենք գիտենք, որ դեսպան ենք, այնց որ էսի ընդամենը it was a time management issue, որ մեր նաև հայրենիքը իմանա մեր մասին։ Այս ծրագիրը 100% ունի շատ մեծ աճելու ու զարգանալու պերսպեկտիվա, որովհետև ես ուղղակի չեմ կարող նկարագրել, թե ինչ առանձնահատուկ experience է իմ համար եղել
այսքան շատ մարդու հետ ծանոթանալ, ուղղակիորեն ես չէի պատկերացնում, որ կարող է այնպես միջավայր ընկնեմ, որ բոլոր մարդիկ նույն գաղափարի լինեն, որովհետև բոլոր մարդկանց ում հավաքել են այս ծրագրի շուրջ, դա այն մարդիկ են, որոնց չեն ստիպել անել այն ինչ իրանք անում են, այսինքն էդի իրանցից է ծլել եւ ծաղկել իրանց մեջից եւ իրանք են այդ ամեն ինչը սկսել անել, հետաքրքրվել, ինչ որ գործունեությամբ զբաղվել ու դու որ խոսում ես այն մարդկանց հետ, ում հետ գրեթե նույն ձևի եք մտածում, գրեթե նույն կյանքն եք ապրել, այդ ահավոր հետաքրքիր է։ Դասեր ժամանակ բան շատ դարբեր նյութեր խոսեցանք, բայց աննյութերը շատ կարևոր էին ոչ միայն որ ես սորվիմ այս նյութերի մասին, բայց խոսակցությունները ավելի կարևոր իմ մյուս դեսպաններուն հետ, որ իրենց խաղապարները, իրենց առաջարկները եւ միտքափոփոխություն ունենք, որ կարենանք իրար մեզ սորվենք եւ անիկա ինձ ավելի կարևոր էր։ Ակնկալիքներս տարբեր էին, քանի որ ծրագիրը իհարկե սկզբնական փուլում չունենք, չգիտենք ինչ էինք անելու, բայց կարող եմ ասել, որ միգուցե առավելը ստացա, քանի մտքում ես մտածում էի, որ կարող եմ այստեղ ստանալ, քանի որ սա ամենալավ ներդրումն է համահայկական ցանց կազմելու գործում, եւ բացի այդ իհարկե այն փաստը, որ մենք կվերադառնանք մեր երկրները, մեր ծննդավայրերը, որտեղ որ այսքան հետաքրքիր հանդիպումից հետո այսքան ոգեշնչված ենք վերադառնում եւ կիրականացենք բազմաթիվ ծրագրեր, ես հույս ունեմ, մեծ փոքր միջին կապ չունի արդեն, բայց նաև հույս ունեմ, որ մենք այս համահայկական ցանցով կկարողանանք մեր այն ոգևորումը, որ հիմա ունենք այստեղ, քանի որ ինձ թվում է սա այն ոգևորությունների պիկն է, որ կարող ենք ունենալ, այսքան Հայաստանով շրջելով, տարբեր հետաքրքիր կազմակերպությունների հետ հանդիպելով, այս ոգևորվածությունը մեզ հետ տանենք մեր համայնքները եւ միգուցե ավելի փոքր scale-ով կամ միջին կամ մեծ հուսամ իրականացնենք հետաքրքիր ծրագրեր։ Երևանի փողոցները արդեն կալենք, դեսնանք, որ զարգացած քաղաք է, զարգացած երկիր է, ժողովուրդը շատ լավ ժողովուրդ են, երթանք մարզերու մեջ, դեսնանք, որ ժողովուրդը ինչ աշխուժ են եւ այլն խելացի են, պետք է սփյուռքահայերը անդրադառնան, որ մենք լավ ազգ ենք, շատ լավ երկիր ունենք, պետք է չավադանքան հայերուն կամ մեր տշնամիներուն, որ փորձեն մեզ ասել, որ աղքատ ենք, ասանք են, անանք ենք, չէ, ընտագարագը։ Իրականում ես հաճախ եմ լինում Հայաստանում, տարին մի քանի անգամ գալիս գնում եմ, բայց ամեն դեպքում մենք այցելեցինք վայրեր, որտեղ ես երբեք չէի եղել ու դրանից շատ գոհ եմ։ Ես ավելի լավ ճանաչեցի իմ հայրենիքը, չնայած կարծես թե մտածում էի, որ ամեն ինչ տեսել եմ, ամեն ինչ գիտեմ, բայց ոչ, ծրագրի շնորհիվ ավելի լավ ճանաչեցի։ Ստացա նոր գիտելիքներ, ավելի լավ ճանաչեցի մեր մշակույթը, ինքնությունը եւ ունեցա 28 նոր բարեկամներ, ընկերներ աշխարհի տարբեր եզրերից։
Այս տարիների ընթացքում Սփյուռքի հանձնակատարի գրասենյակի կողմից իրականացված ծրագրերի շնորհիվ եւ ոչ միայն հանձնակատարի գրասենյակից եւ նաեւ Repeat Armenia, Birthright Armenia հայրենադարձության մակարդակը բավականին բարձրացել է եւ երբ որ տեսնում ենք թե ինչ մարդիկ են վերադառնում Հայաստան հայրենանվեր, ուղղակի երևի ուրախություն է գալիս ու հույս է գալիս, որ պիտի Հայաստանը բարգավաճի։ Տպավորվամ, երբ որ տեսամ ինչքան բարձր մակարդակի մարդիկ էին մեզ հետ շփվում ու դաս տալի։ Ես էլ որպես ավելի մեծ տարիքով լինել այս ծրագրի մասում, ինքս էլ շատ եմ սովորել այս դասընթացներից եւ շատ ուրախ եմ, որ կարողացանք ամեն առաջնորդի տարբեր կարևոր մասերի մասին սովորենք։ Մեդիա ոլորտում եւ կապեր ստեղծելու ոլորտում շատ դասընթացները իսկապես շատ օգնեցին, որովհետեւ պրոպագանդայի հարցերով ոնց ճիշտ կազմել ձեր աշխատանքը, օրինակ Ռուսաստանում ուրիշ ձև աշխատում Սփյուռքը, այդ ոլորտում շատ օգնեցին, օրինակ Արամ Ոսկանյանի դասընթացները, որովհետև մենք շատ բան իրոքից չգիտենք, թե ոնց է հայությունը աշխատում տարբեր երկրներում եւ ոնց կարող ենք, օրինակ Ամերիկայի կամ Ֆրանսիայի տարբերակը բերել եւ փորձել Ռուսաստանում։ Շատ հետաքրքիր դասեր էինք ունեցել այս երկու շաբաթվա մեջ, բայց Արտակ Շաքարյանի դասերը շատ դուրս եկան, leadership-ի դասեր, բացատրում էր ոնց կարանք հասնենք նպատակին, ինչ պիտի անենք, փոքր քայլերը, շատ լավն էր։ Բոլոր դասընթացները շատ հետաքրքիր էին, ամեն դասը ինձ կօգնի իմ աշխատանքի վայրում, մեր համայնքում, որ ես կարամ օգտագործեմ մեր երիտասարդների հետ եւ ավելի լավ իմանամ իրանց հմտությունները եւ դա իմ գործին ավելի լավ կօգնի։ Ես մտածում եմ, որ ամեն մեկս, որ վերադառնա իրանց պետությունները, այս ծրագրի ստանալու են ոչ թե միայն գիտելիքներ, նաև շատ բաներ ենք սովորել ամեն մեկս մյուսից, շատ բաներ ես գրել եմ եւ օգտագործելու եմ իմ աշխատանքի մեջ։ Երբ եկա այս նախագիծ, ես պատկերացնում եմ, որ ասեմ Չինաստանն եմ ներկայացնում, մարդկանց մոտ կլինի շոկ, որովհետև շատերը չգիտեն, որ Չինաստանում կան հայեր, Չինաստանում կա հայկական համայնք, եւ նույնիսկ երբ մեր համայնքներն ենք ներկայացնում, ես իմ ամբողջ presentation-ը կառուցել էի հենց այդ գաղափարի շուրջ, ապացուցելու համար, փաստերով, նկարներով, մեր իվենթներով, մեր գործունեությամբ, որ այո, մենք համայնք ենք։ Եվ երկրորդ շոկը կարծում եմ այն էր, որ կարողանում եմ խոսել չինարեն ու շատերին հետաքրքիր էր այս կամ այն բառը չինարեն ինչպես կհնչի։ Ծանոթացա, իմացա, ճանաչեցի շատ մարդկանց, հասկացա, որ Հայաստանում կան շատ խնդիրներ, բայց կա նաև առաջ խաղացում տարբեր ոլորտներում, ոգեշնչվեցի մյուս մասնակիցների փորձերից եւ անհամբեր սպասում եմ, երբ կհասնեմ մեր համայնք, որ շարունակենք աշխատել։ Ծրագիրը ունի պահանջներ, թե ինչ պետք է նրանք անեն համայնք վերադառնալուց հետո, որպեսզի կարողանան արժանանալ Սփյուռքի երիտասարդ դեսպանի այս կոչմանը։ Եվ այդ պահանջները շատ կոնկրետ են մի կողմից եւ մյուս կողմից էլ ճկուն են, որպեսզի հնարավորություն տան այդ երիտասարդներին իրենց համայնքին յուրահատուկ այդ սպეციფიկ միջավայրում կարողանալ
աշխատել։ Սփյուռքի երիտասարդ դեսպան ծրագրի նպատակն է նպաստել Սփյուռքի երիտասարդների միջև համագործակցության ձևավորմանը եւ զարգացմանը եւ ինչու՞ չէ նաեւ Հայաստան-Սփյուռքի կապի ամրապնդմանը։ Ծրագրի հայաստանյան փուլում ունեցանք դասընթացներ, հանդիպումներ տարբեր պետական կառույցների հետ եւ ոչ պետական կառույցների հետ, տարբեր կազմակերպությունների հետ, երիտասարդական կազմակերպությունների հետ, ինչպես նաեւ այցելություն ունեցանք մարզեր, ունեցանք էքսկուրսիաներ։ Շատ ոգևորիչ էր, երբ տեսա դպրոցականների դեբատները, որտեղ շատ կարևոր է այս փոփոխիկ աշխարհում մենք կարողանանք արտահայտվենք, ճիշտ արտահայտվենք, գտնենք ճիշտ արգումենտացիան եւ երեխաները փայլում կատարեցին իրենց գործը։ Իմ կարծիքով շատ կարևոր էր, որ մեզ տրվեց հնարավորություն այցելել նաեւ Երևանից դուրս գտնվող դպրոցներում եւ շատ հույսով եմ, որ մյուս տարի ծրագրի ընթացքում ելի կընտրվի որևէ մի ուրիշ դպրոց Երևանից դուրս, որ Սփյուռքի ներկայացուցիչները կարողանան ծանոթանալ երեխաների հետ նաև այնտեղ։ Ես միշտ եկել եմ որպես տուրիստի կարգավիճակով 2-3 շաբաթով ընտանիքների, մեր ընտանիքի հետ եմ հանդիպել, բայց այս անգամ այցելությունը մի քիչ ուրիշ ձևով եղավ եւ այցելեցինք մարզերը, որտեղ ծանոթացանք երիտասարդների հետ, նոր ստարտափ ընկերությունների հետ եւ լրիվ ուրիշ կողմով տեսա այս Հայաստանը, որը ինձ շատ դուր եկավ ու հասկացա թե ինչքան զարգացած եւ հարուստ երկիր ենք մենք։ Հայրենադարձների կենտրոնում գտնվելով, այո, ես շատ սիրեցի այդ ամեն ինչը, սիրեցի իրենց նախագիծները, որ կազմակերպել են հայրենադարձության համար ու շատ քաջալերված եմ, կարող եմ ասեմ շատ քաջալերված եմ, որ հետ վերադառնամ ու իմ կյանքս, իմ մնացած կյանքս վայելեմ հայրենիքում։ Բոլորս առաջին օրվանից միացել ենք իրար, կապնվել ենք, ուրախացել ենք ու հասկացել ենք, իրարից ոգեշնչվել ենք, սովորել ենք, ինչ կարող ենք մեր երկրներում, մեր համայնքներում արդեն անել եւ ընկերություն ենք ստեղծել Լոս Անջելեսից մինչև Չինաստան։ Փորձի փոխանակումը թե երիտասարդների միջև, թե համայնքների տարբերության միջև շատ կարևոր էր, որովհետև ամեն համայնք ունի իր յուրահատկություններն ու առանձնահատկությունները, իր խնդիրները ու խնդիրների լուծումները ու շատ հետաքրքիր էր լսել ամեն մեկի տեսակետը ու իրենց խնդիրների լուծման տեսակետները։ Շատ մեծ նպատակ ունեմ, որ իզնիսը դոյլ մի մարդ կգա ու կիմանա Հայաստանը ինչպես ինքը հիմա կա ու իրանց շատ հետաքրքիր կլինի, որովհետև ինձ համար դիք շատ մեծ բացում էր, որ Հայաստանը դες սիրուն, զարգացած ու ապագա ունի։ Դեսպան բառը շատ կարևոր է այստեղ, քանի որ փոքրուց լինելով օտար երկրում մենք կատարում ենք այդ դեսպանի աշխատանքը, լինելով մեր հայրենիքի հայցեկարտը օտարությունում։ Այդ անունը, այդ անվանումը դեսպան շատ մեծ պատասխանատվություն է բերում մեր ուսերին, բայց միևնույն ժամանակ ավելի մեծ ուժ Իշնորհիվ այս ծրագրի ստացած գիտելիքի մենք ասենց զինված գնում ենք ավելի արդյունավետ աշխատանքներ կատարելու։ Երբ մենք այցելեցինք Սևան, այնտեղ մենք հնարավորություն ունեցանք ծանոթանալ Ջինիշյան ֆոնդի շահառուների հետ, երբ մենք հնարավորություն ենք ունենում ծանոթանալ այն մարդկանց, ովքեր չեն թողել իրենց մարզերը, չեն թողել իրենց քաղաքները, չեն տեղափոխվել Երևան եւ չեն տեղափոխվել արտերկիր, ապրում են իրենց մարզերում եւ իրենք կարողացել են գտնել հնարավորություններ, որպեսզի զարգացնեն իրենց քաղաքը, ու թե ինչքան կարեւոր է այդ մարդկանց համար իրենց քաղաքի մշակույթի զարգացումը, туриզմների ներգրավվածությունը իրենց քաղաքում։ Աղոր ժամանակ անցուցինք, երբ վերադարձին մեր հայրենիքը Սուրիա շատ միտքեր ունին, որ գրնամ օգտագործել, ամենայն կարևոր միտքը կարծիքովս հայրենադարձությունը ավելի տարածել, քանի որ ի վերջո մեծամասնությունը պիտի հաղթեն Սուրիայի եւ գնախնդրեմ Հայաստան։ Իմ պատկերացումը Հայաստանի մասին ահագին փոխվեց, իմ պատկերացումը իմ ներդրումի, թե ինչպես կարամ այստեղ
ինչ որ մի ձևի օգտակար լինեմ, այդ էլ փոխվեց, ես հասկացա ավելի շատ ոնց կարելի է օգնել, բայց այն ձևով չէ, որ ասենք մենք դրսից են գալիս, մենք ավելի լավ գիտենք, ոչ, այլ մեր փորձը, որը ուրիշ շրջապատից է գալիս, փորձել դրանով օգտակար լինել այստեղի ժողովրդեցով։ Կասեի, ամեն ինչ ավելի պարզ է։ Իմ մտքում ապագայի համար, ժողովրդի համար, համայնքների համար եւ սփյուռքի երիտասարդների համար։ Հայաստանը իմացել եմ խնդիրներով, բայց չեմ իմացել այդ խնդիրները ինչ են ընդհանրապես։ Հիմա գիտեմ ինչ են, ու գիտեմ նաև ոնց պետք է շարժվեմ, որ օգնեմ մի փոքր գոնե։ Ու ես արդեն գիտեմ, որ երբ որ բացվի մյուս ծրագրերի դեդլայնները, ես գիտեմ արդեն, որ ծրագրերին եմ դիմելու ու շատ ուրախ եմ, ու արդեն իմ ընկերներին էլ եմ դիասպորայում ապրող պատմել ծրագրերի մասին, ոգևորել եմ, մենք բոլորս կազմը պատրաստ սպասում ենք ծրագրերի իրականացմանը։ Եթե մեկը կմտածի որ apply-ն է այս պրոգրամի մեջը, 100% apply-ը։ Ասի ամենալավ պրոգրամն է, ամենալավ մարդիկը ծանոթացանք, ամենալավ culture experience-երինք, ամենալավ խումբերը սովորեցինք եւ 100% պետք է apply-ն ես։ So այսօր apply-ը եւ կալդարի կտեսնենք Հայաստանի մեջը։ Սփյուռքի երիտասարդ դեսպան ծրագիրը իրականացվում է Հայաստանի Հանրապետության կառավարության ֆինանսավորմամբ եւ Ջինիշյան հիշատակի հիմնադրամի աջակցությամբ։ Ամեն ինչ միտված է Հայաստանը Սփյուռքին ավելի մատչելի եւ հարազատ դարձնելուն, Սփյուռքի մարդկային ռեսուրսը ավելի իմաստալից ձևով ներգրավել հայաստանյան իրականության մեջ եւ ընդհանրապես ստեղծել այն հիմնարար բազան, որը անհրաժեշտ է, որպեսզի Սփյուռքն ու Հայաստանը ունենան առողջ հարաբերություն։